Ed è che già non c'è sito con le ove che la si ha sicuro. Հանրապետականում անցած երեխա ունենք հայոց լեզվից, օլիմպիադան հանրապետական է անցել։ Այո։ Այո։ Նրանք եղավուն են աշխարհում։ Բարթամես բնագիտական ծրագրավորողը դառնալու։ Նույնիսկ հանրապետականի գնում է օլիմպիադա մրցույթ տեսնենք արդյունքը։ Հա, բայց դեր դինեն ցանեք, որ դուք մեզանից ավելի լավը լինեք, եթե դենս չեղա, ուրեմն գրուրա է ամեն ինչ։ Մենք էլ ակնկալիք ունենք ձեզ։ Դասեր ենք մենք անում եւ ամեն ամիս մենք մարսպետարանի հետ կապող հաստատում։ Ինչն ասեք, համակարգչով սիրում եք խաղակ, թե ինչ որ դիվանանք։ Ինչ եք սիրում անեք։ Խաղալ էլ կարելի է, բայց շատ կարճ։ Չէ՞։ Այո։ Դե լավ սովորեք։ Այդ տարբերակ չկա, պետք է լավ սովորեք, որ լավ մարդ դառնաք։ Հրաչ ջան, երկու բողջունի տալիս ես։ Ես մի շատ ուրախ եմ, որ դու եկել եք մեր դասարան։ Ես իրոք շատ ուրախ եմ, որ ձեր նման լավ մարդիկ գոյություն ունեն։ Եվ ես ուզում եմ, որ մեր Հայաստանը մի օր լավ երկիր դառնա։ Անպայման, դա բարձի դառնա, դուք էլ մեզ համար, դուք էլ պետք է լավ սովորեք, որ մեր երկիրը ավելի լավ դառնա։ Չէ՞։ Այո, շատ ճիշտ եք ասում։ Այո։ Ապրես լավ։ Դուք էլ լավ մնացեք։ Շրջում էր, դասարանները շրջեց, նախ ջերմային ռեժիմը, դպրոցի կենթանի պահը, մանրամասը շրջեց, նայեց, հանձնարարականներ տեղում տվեց, լաբորատորիաների հետ կապված, պայմանավորվածություն պետք է ձեռք բերենք մեր բուհի հետ, դպրոց այսօր համալրված չէ լաբորատորիաներով, շինարարություն եմ իմ ասում գնում, մենք հարմարեցված դասասենյակներում ենք դասարը անցկացնում պարապմունքները, որպեսզի ուշադրության կենտրոնում լինի կրթության որակի բարելավումը։ Մենք քանի տարի է դպրոցը վերանորոգման մեջ է, մեծ ծրագիր է, ես առիթների բերումով պարբերաբար այսպես լրատվություններին տեղեկացրել եմ և իշխանությունները անընդհատ ուշադրության կենտրոնում են պահում, որովհետև նախատեսված ժամկետում չի հասցվել աշխատանքը, որովհետև նյութատարը ֆինանսների մեծ միջոցների ներդրումը հարկավոր և պետական միջոցների վիճակը միշտ էլ սուղ է եղել։ Բայց այսօր մենք ունենք լիարժեք 5 մասնաշենք, ամրացված, սեյսմակայուն, ժամանակակից պահանջներին համապատասխան, դասերը մենք կազմակերպում ենք այնտեղ, դասասենյակներում 22 աստիճան ջերմություն է ապահովում, նույնիսկ օդանցները կարող եք երկուս նկարել, բացված են, երեխաներս շատ լավ են զգում դպրոցում, դասերը ընթանում են լիարժեք, իսկ երկու մասնաշենքը, որը դուք տեսնում եք, ուրեմն արևելյան հատվածի մասին է խոսքը, նրանց այնտեղ միջնորում մի պատերը արդեն արված է, ամրացման աշխատանքները կայացած է, կատարվել է ներքին հարդարման աշխատանքները, ինչպես նաև տարածքի բարեկարգման և դիմացի ցանկապատի և այս սանդուղքների գործն է մնում, պլանավորված է, որ քաղաքաշինության նախարարությունը այս տարվա մեջ, մինչև դեկտեմբեր ամիսը, լրիվ ավարտական տեսքի կունենա։